Մինչ մեր վիդեոին անցնել եկեք բաժանորդագրվենք Սուր Արի Լայֆ Ալիքին։ Ալիքի օգտատերը նկարում է շատ որակյալ եւ հետաքրքիր վիդեոներ։ Եկեք օգնենք նրան, որպեսզի բաժանորդների քանակը ավելանա, ինչքան հնարավոր է շատ։ Բարև բոլորին, ձեր հետ կրկին ես եմ Կարքում եմ։ Այժմ ենք գտնվում ենք Կասկադում։ Կարո՞ղ։ Լևոն, բարև։ Այո, ոնց ես, բրա։ Ահա դու ոնց ես։ Ինչ ես անում, վլոգ ես նկարում։ Վլոգ եմ նկարում։ Բարի միասին նկարենք։ Միասին նկարենք, հարց չկա, բայց արի վլոգ չգիտես ինչ անենք, արի զանգենք մեր բաժանորդներին։ Իհարկե։ Համաձայն ես։ Իհարկե։ Դե ինչ, գնացի։ Բարև բոլորին, ձեր հետ կրկին ես եմ Կարքում Էդին։ Այսօր իմ ալիք հյուր է եկել Լևոնը։ Լևոնը շատերին գիտեն դեպի Եվրատեսիլ նախագծից, նա դարձավ այս տարվա դեպի Եվրատեսիլի հաղթողը։ Բարև, ողջունում եմ Կարոյի բոլոր պատմիշներին։ Այսօր ես ու Լևոնը որոշել ենք զանգել մեր հետևորդներին, մեր ֆանատներին, եւ հիմա մենք կզանգենք նրանցից մի քանիսին եւ նրանց հետ կխոսենք եւ կտեսենք նրանց ռեակցիան։ Դավայ։ Դե ինչ գնացինք։ Ուրեմն մենք հիմա կզանգենք առաջին մեր զոհին այսօրվա եւ կփորձենք համանել պրանք, համել կտեսենք նրա ռեակցիան։ Ահա։ Առաջին գնացինք զանգու, գնացինք։ Բաժանորդը ժամանակավորապես անհասանելի է. The party you're calling. Անհասանելի առաջ։ Քո բախտը չբերեց, է։ Նրա բախտը չբերեց։ Քեզ Կարոն ու Լևոն է զանգում, ինչի՞ ես դու անհասանելի ես։ Ճիշտ ասում։ Առաջին մեր զոհը անհասանելի է, հիմա մենք կզանգենք հաջորդ մեր զոհին։ Ուն զանգը գնում է։ Հիմա բոլորը դասի են։ Կարող է շատ քչերը պատասխանեն մեր այսօրվա զանգերին։ Լավ, չվերցրեց, եկեք անցնենք առաջ մյուսին, հետո փորձենք։ Բաժանորդը ժամանակավորապես անհասանելի է։ Ո, մի քանի օքի զանգում են ապրանքի զանգերը։ Դե ուրեմն բանը, սպասենք այլի զանգին մեզ։ Սպասենք։ Ժողովուրդ, որ մեզ շատերը չվերցրեցին, հիմա մեզ արդեն զանգում են հետ, սպասենք։ Let's go inside. Hello. Hello, Barajas. Barajas. Zangelek. And do take Zangel. How? Ah, Ureman. Ureman. Ureman, gitek Levon Gals. Ah, Vontek. Kavan in the Vontek. Shut love, Kap. Karo in Jana Chumek. Hi, Jana Chumek. Ah, հիմա ձեր հետ խոսում է Կարոն ու Լևոնը։ Դուք հիմա հայտնվել եք մեր վիդեոյում։ Շատ քչերի բախտն է վերում հայտնվել մեր վիդեոյում, որտեղ շատերին զանգում ենք, չեն վերցնում։ Հա, ոչ մեկ չի վերցնում։ Մի քանի խոսք ասեք իմ ու Լևոնի Instagram-ի բաժանորդներին եւ YouTube-ի ողջունում Կարոյի եւ Լևոնի բաժանորդներին։ Ձեզ ասում։ Մերսի շատ, հաջողություն ձեզ։ Պակա։ Հաջողություն։ Ջան, մեկը ստացվեց։ Մեկը ստացվեց վերջապես։ Մեկը վերջապես։ Հիմա մենք կփորձենք զանգարել հաջորդ երկրորդ մեր զոհին։ Չէ, 100-րդ, բայց նաձեզ ինքը վերցել է։ Կոմենտներում գրեք, եթե մենք զանգենք եւ դուք իմանայիք, որ մենք զանգում ենք, կվերցնեք հեռախոսը։ Կվերցնեք թե ոչ։ Գրեք կոմենտներում։ Ո, ատոյա դալի։ Ատոյա դալի։ Դա մինչև վերցնելը, եկեք բոլորս բաժանորդագրվենք իմ Instagram-ին, սա իմ Instagram-ն է։ Էս էլ իմ Instagram-ն է։ Սա էլ Լևոնի Instagram-ն է, նաև Լևոնի Instagram-ին եկեք բաժանորդագրվենք։ Ալո։ Ալո։ Ալո, բարև ձեզ։ Օբա։ Դուք մի հարց ունենք, էլի։ Դուք Լևոն Գալստյանին ճանաչում եք ու Կարոյին, վիդեոբլոգեր։ Հա։ Կարոյին եք ճանաչում, թե Լևոնին։ Алло. Անջատես։ Yes. Okay. Ես սրանս ասեմ։ Տարարամ պոմ պոմ։ Алло։ Алло, հիմա ձեր հետ խոսում են Կարոն ու Լևոնը, դուք ձեր համարը թողել եք իմ Instagram-ին։ Ինչպե՞ս եք։ Բայց բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ո՞նց եք։ Լավ եք, ո՞նց եք։ Լավ եք։ Լավ։ Բայց գիտեք, ոչ մեկ հեռախոսով։ Ես ասում եմ, դուք ունեք, չէ՞։ Ինչա։ Ես հիմա չափսենով եք։ Մի հատ եք ասեք, ձեր ձայնը չի լսվում։ Բոլորը դուք գրացում եմ, դեռ չի լսվում։
Հա, ոչինչ, մենք ձեզ նորմալ լսում ենք։ Հա, ինչ կասեիք մեր բաժանորդներին Instagram-ի ու YouTube-ի։ Պրոստ հիմա դուք վիդեոյում եք։ Բաժանորդը գրեն ձեզ։ Այո։ Շատ լայքեր դնեն։ Եվ շատ լայքեր դնեն, մերսի շատ։ Մերսի շատ, մերսի։ Եվ նաև ինչ էի ուզում ասել ձեզ, հա։ Ձեզ շատ հաջողություն, ձեզ ուրախ ենք։ Սիրում ենք ձեզ շատ, հաջողություն։ Եվ ֆան հանդիպում անենք, կգաք։ Всё, пока, մերսի որ պատասխանել։ Անջատելա։ Ես քեզ ժամը խոսում եմ։ Okay, давай, next։ Սա մեր երկրորդ ձոնն է, եկեք զանգ արենք հաջորդին։ Զո։ Զո։ Պատասխանում եմ զանգում եք։ Հիմա այս վիդեոն նայում եմ։ Ինչի՞ չես վերցրել, ախպեր։ Ինչի՞ չես վերցնում, ախպեր։ Մենք էլ այսքան տանջվում զանգում ենք։ Հետո փոշմանելու ես, որ չես վերցրել։ Հա, հա, բայց համարը կարող է սխրա ինձ լինի։ Իրանց մոտ հետո բլոկ կան։ Մենք էլ բլոկ ենք անելու։ Այժմ մենք զանգում ենք հաջորդ մեր բաժանորդին։ Նոմա զանգը։ Ալո, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Դուք հիմա խոսում եք Կարոյի ու Լևոնի հետ։ Ինչպե՞ս եք։ Անջատեց, մի հատ եկ զանգենք։ What? Ինչ անջատեց, what? Մի հատ։ What? Ժողովուրդ անջատում է։ Մի հատ եկ զանգենք։ Ինքան ենք զանգելու, մինչև վերցնես։ Վերցնես դու։ Դու գրես։ Ինչ ես անջատում։ Ինչի՞ չես վերցնում հեռախոսը, ախպեր։ Վերցրու հեռախոսը, վերցրու։ Չէ, լավ անջատում է մեր ամաչկոտ քուրիկը։ Քուրիկ է։ Քուրիկ է։ Արա, ասեմ։ Հմեկ։ Ալյո, բարև ձեզ։ Ձեզ զանգահարում են Հմեկից, ինչպե՞ս եք։ Անդեղ շնորհակալություն։ Ուրեմն մենք մեզ կարգում է դին է ձեր համարը տվել, ուրեմն մենք ուզում ենք ձեզ ինչ-որ տենց պրոյեկտում նկարահանել, համաձայն եք, թե ոչ Կարոյի հետ, ինչ-որ տենց իր բաժանորդների հետ պրոյեկտ ենք մենք մտածել։ Բայց ինձ հետ կարգում է դին է խոսում։ Ձեր, այո, դուք կրայցիք, այժմ դուք հայտնվել եք մեր վիդեոյում, ձեր հետ խոսում է Կարոն, ես էլ Լևոնն է կողքից։ Բարև։ Բարև ձեզ։ Ոնց ես։ Լավ, շնորհակալություն։ Բա դու հիմա դասի չես։ Չէ։ Բա ոնց տենց։ Այսօր չեմ գնացել։ Ապրես, մենք էլ չեմ գնացել այսօր դասի։ Չեմ գնացել, որ մնանք ու վիդեո նկարենք։ Բոլորին զանգում ենք, մեզ չեն վերցնում, միակ մարդն ես, որ վերցրեցիր։ Հա։ Մերսի շատ, որ վերցրեցիր, մի հատ բարեմաղթանք ասամ իմ Ալիքի ու Լևոնի Instagram-ի համար, բարեմաղթանք։ Հա, շնորհակալություն։ Բարեմաղթանք աս։ Թող բոլորը բաժանորդագրվեն ձեր Instagram-յան եւ YouTube-յան էջերին եւ դնեն լայքեր։ Մերսի շատ։ Մերսի շատ, բակա։ Հաջողություն։ Բակա։ Ուհ, վերջապես։ Նորմալ բան։ Միա նորմալ մարդ։ Հələ նայես։ Մերսի շատ, եթե նայում ես մեր վիդեոն, մերսի որ վերցրեցիր։ Ուրեմն այսքանն էր մեր այսօրվա վիդեոն, եթե հավանեցիք դրեք լայք, նաև բաժանորդագրվեք Լևոնի YouTube-յան Ալիքին, Լևոնը ունի YouTube-ում Ալիք, որը ունի 400 բաժանորդ, եկեք բաժանորդագրվենք եւ շատացնենք Լևոնի բաժանորդների քանակը։ И подписывайтесь на наши Instagram страницы, ссылочки будут вот тут, вот тут. Դե ի՞նչ, կհանդիպենք։